Հանուն հոր եւ որդվո եւ օգուին սրբո, ամեն։ Ողջույն ձեզ, սիրելի առազատներ, բարի լույս ձեր բոլորին։ Հույսով ամենքդ ալ դեր Իսուս Քրիստոսի շնորհքով ողջ եւ առողջ եք։ Այսօր հոգեկալուստի դոնենի հետ 6-րդ կիրագին է եւ եկեղեցական դոնացույցին համաձայն Փարեգենտան Վարդավարի բահոց է։ Վաղվանը սկսյալ ամբողջ շաբաթը Բաքի օրերը կսկսին, որբեսի գիրագի օր միաստապար դոնախմբենք դեր Հիսուս Քրիստոսի այլագերմության դոնը։ Փարեգենտան կնշանակե Փարիգյանք, Փարեգենտանություն։ Ամեն շաբաթաբակեն առաջ մեր եկեղեցվո դոնացույցին համաձայն դարվա մեջ սիրելիներ գեսը Բաքի օրեր են, գեսը Ուդիքի օրեր են։ Գիտեք, որ շաբթվան մեջ չորեքշաբթի եւ ուրբաթ օրերը օրաբակեր են։ Բացի այս օրաբակերեն, նաեւ մեր եկեղեցին ունի շաբաթաբակեր, որ մեծ դոներեն առաջ ամբողջ շաբաթը կպատրաստվինք, եւ անոր համար այդ գիրագի օրը կգոչվի Փարեգենտան։ Եվ գա մեծ բահոց օրերը, 40-օրյա բայեցողության օրերը, եւ այդ գիրագին կգոչվի Փուն Փարեգենտան։ Փարեգենտանը սիրելիներ մեզի գհուշե, թե ինչպես Ադամն ու Եվան տրախտային գյանքի երանության մեջ էին, բարի եւ օրտնյալ գյանքով գաբրեին, մինչեւ որ թշպախտապար մեղանչեցին, չարին ականջ տալով եւ զրկվեցան այդ երանական գյանքեն ու դուրս տրվեցան տրախտեն։ Մենք սիրելիներ թե գհիշենք Եվ թե նաև նախաճաշակը գաբրինք երկրի վրա այն երկնային երանության, որ Աստված պիտի դա բոլոր իրեն հավատացողներուն եւ իր պատվիրաններուն մեջ քալողներուն։ Բայց քանի որ դակավին այս մեղավոր գյանքին մեջն ենք, անոր համար ամբողջ շաբաթը, Բաքի շաբաթը մենք սուկի օրեր կանցնենք, մեր մեղքերուն թեմ կպայքարինք, գխոստովանինք, գաբաշխարենք, որբեսի մակրվինք եւ իսկապես արժանի ելանք հավիտենական Փարեգենտանին, այսինքն հավիտենական երանական գյանքին։ Ահա ասիկ այս է խորհուրդը, որ մեր եկեղեցվո հայրերը փոխնի փոխ երանական գյանք եւ աբաշխարության գյանք կովկովի դրածեն, որբեսի մենք կարողանանք իսկապես այս երկրի վրա մեր մեղքերեն թոթափվել, աբաշխարությամբ ու խոստովանությամբ զղջալ եւ Աստուծո շնորհքին մեջ ենք ալել, որբեսի կարողանանք ծիրոջ ներգայության, սուրբ երրորդության ներգայության փառավորել եւ փառքի մեջ ապրել։ Եկեղեցվո այսօրվան առողության խորհուրդը հարության խորհուրդ է, այսին երբ եկեղեցի երթակ Սուրբ Աստվածը գսվի, որ հարյարի մերելոց հրեշտակային երկվի, ամբողջ շարականները հարության երկրին։ Եվ քանի որ ես ցեզի արդեն սկսած եմ երկել ամեն գիրագի օր ճաշու շարականը, ճաշու շարականը օրվան խորուրդն է, որ կարդա այդ է, եւ հարության շարականները ցեզի երկեցի 6 հատը, ընդհանուրը 8 հատեն, այսօր պիտի երկեմ 7-րդը, թա ցա եղանակը, 4-րդ ցայնի եղանակը, եւ անիգա Փարեր հետեդիալն են, թակավոր Քրիստոս էյագից հոր եւ հոգվույն։ Այս շարականն ալ, ինչպես հարության մյուս ճաշու շարականները, կրած է Անանիա Շիրագացին 7-րդ տարուն։ Երեք դուները, շատ գարջ դուները կփախգանան, եւ այս երեք դուներուն մեջ այս ճաշու շարականին գխոսի թե ինչպես Տեր Հիսուս Քրիստոս մեզի համար հանցն առավ չարչարվիլ Եվ իր արյունով մաքրեց մեզ, որդին, որ հորը եւ Սուրբ Օգին այդ փարագից է, հետեւաբար շարագանակիրը գսե փարք քեզի, ով փարավորյալ Աստվածորդի։ Եկեք նախ թարգմանը բարձեզի ընթերցեմ այս երեք դուները, եւ ապա ինչպես նախքին շարագաներու բարակային, այս շարագանի բարակային ալ երկու դարբերակ եղանակներով երկեմ, թե առաջինը Էջմիածնական եւ Բորսական եկեղեցներում մեջ երկվող եղանակը եւ երկրորդ Գիլիգյան թեմերու եւ
Երուսաղեմի մեջ երկվող եղանակը։ Գսե Անանիա շիրագացին։ Ով Քրիստոս թակավոր։ Թուն որ էյագիցտես հորը եւ հոգին, որ մեզի համար մարմին արիր Սուրբ Գույսեն։ Ով փառած թակավոր Քրիստոս, փառք քեզի։ Թուն որ գամավոր մահվամբդ մահը չնչեցիր, եւ անաբական հարությամբդ աշխարը նորոգեցիր։ Ով փառած թակավոր Քրիստոս, փառք քեզի։ Թուն որ գեներար արյունովդ լուսավորեցիր Սուրբ Եկեղեցին, հրեշտակներուն հետ քեզի գերքենք ասելով, ով փառած թակավոր Քրիստոս, փառք քեզի։ Մենք ալ եկեք սիրելներ այս շարագանի երկեցողությամբ փառք տանք դիրոջ, որ խոնարեցավ մեր սիրույն, հայրական իր փառքը ցկեց եւ աստվածամոր Սուրբ Գույսեն ծնավ վասն մերո մեր փրկության համար, հանցնարավ չարչարվիլ, դարաբիլ, խաչին վրա բարձրանալ, քամվիլ, իր արյունը թափել, որբեսի մեր մեղքերը չնչեր եւ մեզի հավիտենական կյանք պարգևեր։ Փառք դիրոջ տանք իր օրտության համար։ Այժմ սիրելներ, ցեզի գերկեմ այս ստացա ճաշու շարականը։ Դեր թակավորյած վայելչությունս կեցավ, թակավոր Քրիստոս է յագից հոր եւ հոգվույն, որ վասն մեր մարմնացար իսուր գուսեն թակավոր, փառած Քրիստոս կես պարկ, որ գամավոր մահվամ ըզմա մերուցեր եվ անաբագան հարության պտքոնորոք եցեր, զաշխարս թակավոր, փառած Քրիստոս կես պարկ, փառքոր եւ օրդվո եւ հոգվույն սրբո աժմի եւ միշտ եւ հավիդյան սավիդենից ամեն, որ գենթան արարարյան պտքո լուսավորեցեր Սուրբ Զեգեղեցի, երկեմ քեզ ընդրեշտակս ասելով թակավոր, փառած Քրիստոս քեզ փառք։ Եվ այժմ Գիլիգյան Թեմերու եկեղեցիներն ներս եւ Երուսաղեմի մեջ երկվող դարբերակ եղանակը պիտի երկեմ։ Դեր թակավորյած վայելչությունս կեցավ, թակավոր Քրիստոս է յագից հոր եւ հոգվույն, որ վասն մեր մարմնացար իսուր գուսեն թակավոր, փառած Քրիստոս կես պարկ, որ գամավոր մահվամբ ըզմա մերուցեր եւ անաբական հարության պտքոնորոք եցեր, զաշխարս թակավոր, փառած Քրիստոս կես պարկ, փառքոր եւ օրդվո եւ հոգվույն սրբո աժմի եւ միշտ եւ հավիդյան սավիդենից ամեն, որ գենթան արարարյան պտքո լուսավորեցեր Սուրբ Զեգեղեցի, երկեմ քեզ ընդրեշտակս
ահասելով թագավոր հարած Քրիստոս քեզ պար Սուրբ Աստված, Սուրբ եւ հզոր, Սուրբ եւ ամա, որ հարյարի մերելոց ողորմյա մեզ, եւ այսպես բադրակը կշարունակվի։ Սիրելի քույրեր, եղբայրներ, եկեք ամբողջ սրտով մենքալ շարականակիրին հետ միասին փառք տանք Դեր Իսուս Քրիստոսի, փառք տանք Սուրբ Երրորդության, փառք տանք, որովհետեւ մենք որ դատապարտված էինք թժողքի գրագին մեջ այրելու, որպես մեղքի հետևանք, Դեր Իսուս Քրիստոս հաջեցավ երկինքեն երկիր խոնարհին, մեր բոլորին մեղքերը, անեծքները իր վրա արավ, խաչապայտին վրա կանվեցավ, իր սուրբ ու բատվական արյունը թափեց, որպեսի բժշկե մեզ հոգևոր հարվածներեն, սատանայի թունավոր նետերեն, եւ դերը հաղթեց մահվան, հաղթեց սատանային, ու մեզ թույլ տվեց սատանայի քերութենեն, սատանայի խավար թագավորութենեն, դեպի իր լույս թագավորությունը, եւ տվավ զորությունը հաղթելու մեղքին ու չար սատանային։ Անոր համար եկեք սիրելի եղբայրներ եւ քույրեր, հավատքով ապրինք, Դեր Հիսուս Քրիստոսի կծած ճանապարհին քալենք, ինքն է ճամփան, ճշմարտությունը եւ կյանքը, Աստուծո պատվիրանները պահենք, որպեսի բարեգենտան կյանք ապրինք, այսինքն հավիտենական ուրախալից կյանք ապրինք։ Թող Աստված օրհնե մեր հայրենիքը, մեր ժողովուրդը, համայն քրիստոնյա ժողովուրդները, եւ բոլոր մարդիկ դիրոջ դառնան ու հավատքի կյանքով հավիտենական կյանքը ժառանգեն։ Աստված ձեզ առատապես թող օրհնե բարի եւ օրհնյալ բարեգենտան ձեր բոլորին, եւ վաղվանե սկսյալ օրհնյալ բայեցողության օրեր, որբեսի հասնինք դաղավար տոնին, այլագերբության սուրբ տոնին։ Լավ մնացեք, առողջ մնացեք, բարի գիրակի ձեր բոլորին։